Արմավիրի բուժկենտրոնները թունավորման ախտանիշներով հիվանդներին սկսել են ընդունել վաղ առավոտից։ Ժամեր անց բոլորի մոտ հաստատվել է ալկոհոլային ինտոքսիկացիան։ Առողջապահության նախարարության տվյալով ալկոհոլային թունավորման ախտանիշներով 4 քաղաքացի էլ դիմել է Երևանի հիվանդանոցներ, 4-ն էլ մահացել են։ Երևանում եւ Արմավիրում ալկոհոլից թունավորվել եւ մահացել է 10 մարդ։ Կողմնորոշվել ենք երկրորդ դեպքից կսացվող ունենք զուր էկզոգեն թունավորում անհայտացման ոգելից խմիչքի օգտագործման հետ կապված կլինիկական նշաններով նման մեթիլ սպիրտից թունավորում։ Մնացած 7-ը տեղափոխվել են Իրանի մոբիլներով մայրաքաղաքային համապատասխան կլինիկա։ Իրավապահները օրվա երկրորդ կեսին հայտնեցին, որ հայտնաբերել ու ձերբակալել են ենթադրյալ օղի արտադրողին։ Պարզվել է, որ Աշոտ Հովսեփյանն Արմավիրում հայտնի է որպես ոգելից խմիչքների արտադրող, դեռ չիրացված ալկոհոլի խմբականակն առգրավվել է։ Բոլոր այն քաղաքացիներին, ովքեր ալկոհոլային խմիչք են գնել Աշոտ Լենդրուշի Հովսեփյանից, հորդորում ենք չօգտագործել այն եւ դիմել քնչական կոմիտեի Արմավիրի մարզային քնչական վարչություն։ Արգրաված խմբականակից նմուշներ են տրամադրվել լաբորատոր փորձաքննությունն իրականացնելու համար։ Ալադավթյան, ժամլրատվական։